Աման, աման, զուլում բան է, դե ինչ ես ասում։ Այ քեզ հիվանդ ջրի նման է այդպես կրճատվի։ Ո՞վ է իմացել։ Այո, խնդիր է, գիշերն էլ պետք է, ամեն անգամ էլ պետք է ջուրը։ Մարդկա 12-ին է աշխատանքից տուն գալիս։ Հայաստանում մոտ միլիոն հոգի մարդ կա, միլիոն հատ էլ պուլպուլակ։ Գցա այդ աղբյուր, թող Վիոլա ջուրը դրա մասին մտածի, որ օվկիանոսներ են գնում կանալիզացիան։ Դրա մեջ ես ինչ-որ սարսափելի բան չեմ տեսնում։ Հա, էլի բա շատ վատ ա, որ ջուր չի լինելու։ Ինչ, որտեվ ինչ ասեմ, հա, դե պետք է ճաշ են պատրաստում, լողանում են եւ այլ եւ այլ, հազար տեսակ երեխա են լողացնում։ Ոնց կարելի է որ ջուր չլինի։ Շատ վատ բան է դա։ Շատ վատ բան են մտածում։ Նիկոլն ասում է, մենք ջրային ռեսուրսներ այնքան շատ ունենք, բայց ճիշտ չենք օգտագործում, թող օգտագործեն։ Իսկ գիշերվա ժամերին ինչքանով է ջուրը պետք լինում ձեզ։ Դե օրինակ մեր ընտանիքում ես էլ եմ գիշերը լողանում, տղաս էլ։ Մարդիկ տուալետ են գնում եւ այլ եւ այլ, հազար գործողություն են անում գիշերվա կեսին։ Հիմա անհրաժեշտ է ջուրը։ Ոնց կարող է այդպես բան լինի։ Դե գիշերվա ժամերին չի լինելու։ Գիշերվա ժամերին այդպիսի բան ես չեմ լսել։ Այդ բանի կան որից եք լսել։